vous envie de regarder Vlogin Paris. Կարող է թողես էս մարդիկ բաննային հասկանան։ Մամայի վեշը պահում են, որոշեցի իմն էլ տամ ինքը պահի։ Մենք հյուրանոց ենք հասել արդեն, զայրատկես 10% ա, այստեղ Փարիզում ընդհանրապես հյուրանոցները շատ փոքր են ու դա նորմալ ա, ու նաև այստեղ զուգարան բաղնիքն ա շատ փոքր, ուզում ձեզ ցույց տամ, որ պատկերացնեք էլի ինչ չափերի մասին ա խոսքը, դա նորմալ երևույթ ա հենց Փարիզի կենտրոնի համար, ընդամենը 900 մետր են կողմ Էйֆելյան աշտարակն ա, մամ ինչ ես անում։ Դրամ աշխատում է, թե չի աշխատում։ Աշխատում է։ Մի հատ կարես դուրս անցնես սենյակից, թե ես մի հատ Ասում մի հատ ուշադիր նայեմ։ Սոված եմ, արի թանկ հաց ուտենք։ Նոր ենք մտե։ Նոր ենք մտե։ Կոնդիցիոները միացրեցի։ Մերս մրսում էր։ Մրսում եմ, սրտը։ Մրսում էր մերս։ Կոֆե։ Չելենջ, ինչքան կձգեմ մամայի հետ։ Չէ, ձգի կարաս եկու թռնես էտաս Հայաստան։ Կարամ ես ես դնում ու քնում։ Ցիրկի ապրանք։ Ես ու մաման եկել ենք չինական ռեստորան։ Փորձում է փայտիկը բռնի։ Ստացվում է։ Մամ, սաղ մատերդ շարժում ես, բացի այն մատից, որը որ պետք է։ Ես պատառաքաղով կուտեմ, գնայք ու Ուտում ենք կրիվետկով սենց սոուսային բան, բրինձ, ու ստեղ ասեցին, որ սրանից փորձենք, ինչ որ քացախով, ես ինչ ա։ Հիմա ես ինչ անեմ, թաթախեմ, հա։ Մամ, եկալ գնա տուն, ինչ պիտի անես, պիտի ուտես։ Հա։ Հա։ Հետաքրքիր բան չկա։ Անալի, անալի է։ Առաջին հիասթափությունը բարձ։ Ինչ ենք անում։ Ենք գնում, հասկանում եք։ Հետ ենք գնում։ Թարս ենք գնում։ Թարս ենք գնում։ Ճիշտ ենք իջել, ախ։ Հակառակ ենք գնում։ Այդտեղից ճիշտ ենք իջել։ Թարս ենք գնում։ Ոնց թարս ենք եկում։ Հակառակ ենք նստել։ Չլուրջ, Հա։ Աստված իմ, ես ինչքան սիրում եմ։ Օրի հելնենք ամենավերևը։ Չեն թողի այսօր։ Հավես չունեմ։ Ախի ես եկե որ հավես չունես։ Հելի արա։ Երկրորդ օրն ա Փարիզում ենք, զարթնել ենք, այսօր տուրեր ունենք։ Ատամիս ռեզինը ցավացնում ա։ Բրդի, հելի, էս Ֆրանսիան ինքան շուտ ա մտնում, հելի։ Շորերը ճմրթված ա մեր ու լետի լրիվ օքեյ ա էլի, որտեղ հարթուկ չունենք։ Ես սենց եմ։ Դու միշտ էլ այդ ճմրթված շորերով ես ման գալու։ Մի հատ անցի ստեղի։ Քուշ մարդիկ կան, որոնք արդեն եղել են Փարիզում։ Այդ շատ լավ է։ Չէ, մարդիկ կան առաջի անգամ բերել ենք Փարիզ։ Հիմա ռա սալտո տուր ռեսկի, որ քեզ նկարեմ։ Սալտո արա։ Սալտո արա, որ նկար անեմ սիրուն։ Այսինքն ստաց գլխ կոնց է։ Հա։ Ով որ էլ չի տվել։ Էլի կնկարես ինձ։ Էսի ձևը։ Ոնց եմ նկարում։ Վայ, այ տղա։ Թող հեռու, թող։ Այդ բեշերդ։ Էսի ձևը։ Այ տենց դու կայնի, դե հիմա էլ ես եմ քեզի նկարում։ Դե տենա ոնց ես նայ։ Մի հատ սիրուն կայնի հələ։ Ուրեմն շարունակվում է մեր Ուրեմն Համբալ ես բերե հետդ։ Որ մեկիս հետ է ձեզ վրա։ Մամ, նախ իրանք երկուսով է, էլ երկուսով է։ Ով է։ 10 եվրո սա է, 3 եվրո սա է։ Հələ կարաս վազելով։ Երեք Էйֆելի մոտով գողություն անում։ Կարաս մի հատ վազելով գնաս ընկնես ավտոյի տակ հենց հիմա։ 3 հատ ջուր տվեք էլի։ Ուրեմն Գարուշն ու Հարութը մեզ բերին հասցրին Փարիզ։ Ուզում եմ ասեմ, որ սիրուն նկարներ ենք անում, շատ լավ է անցնում, ուտելիքից գոհ ենք։ Էլ ինչ կասեք։ Հա, չնայած գարշի չէ, որտեվ երեկ պատմի ինչ ա եղել։ 20 եվրո, այսինքն 9000 դրամ տվել եմ մի հատ բուրգերին ու չեմ կերել։ Ինչ ես արել։ Տվել եմ մի հատ բուրգերի ու չեմ կերել։ Հիշեցնենք, որ հունիսի 3-ին Գարուշի ու Հարութի հարսանիքն է։ Ու պարելու ենք, տերժալու ենք։ Որ հարցնում էիք իմ ծնունդին ինչ dress code ա եղել, էս dress code-ն ա եղել։ Սենց էին մարդիկ։ Պարտադիր պիտի գային մտնեին կամերայից մեջ։ Ինքը համահունչ չի ճարտարապետության հետ Փարիզում։ Ուրեմն մի երևի ամենա այդ հիմնական մնացած չորսը, որ իրանք դուրս էին եկել ֆինալ, Դաստիարակելու լեզուն էդի հայերենն ա, պաշտոնապես ասում եմ ձեզ, որտեղ սամոլյոտ, պրոստը հիշել եմ էլի, սամոլյոտի մեջ հետևներս նստած էր մի հատ ընտանիք, ուրեմն այս մաման սենց արեց երեխան. Потому что ты не заткнулась, ну, пожалуйста, не... Մեկ է սենց ռուսերենով խոսում է երեխա հետ, մեկ է սենց արեց. Ես քեզ չասի ձյունդ կտրեմ վերունգի տեղը, ու երեխան սսկվեց։ Սաստելու լեզուն դա հայերենն է, ես էդի ասում եմ։ Ուրեմն մենք այնքան կանք, որ մեր գիդը պարոն Փաշինյանն է։ Բաղա ես եմ նմանացնում։ Բա ինքը չի։ Ոնց որ ինքն է այ մարդը։ Եթե ձեզ կթվա մտել ենք ստեղ, մեզ մի հատ թանկանոց Dior-ից, Hermes-ից կամ Louis Vuitton-ից ինչ-որ մի բան առնենք։ Չէ։ Զուտ մտել ենք նայենք էսի։ Զուտ մտել ենք սենց մի պահ նայենք, անցնենք, գնանք էս կյանքից։ Սենց հավես տեսարանում նստած հաց ենք ուտում։ Բարիախորժակ մը։ Ուտենք ու շարունակենք։ Էս ես կնգան ասել եմ տակ ծխել, քո դարդից։ Էստեղ էլ չես թողնում հանգստանալ։ Թռի վռի մի ճպուր, ողջ ամառը ծուռ ու մուռ։ Հետո, հետո գնաց ձմեռը, չիմանաց ոնց ապրեց ձմեռը։ Չիմանաց ոնց ընկնես ավտոյի տակ։ Բուլինգ եմ անում։ Բերեց, մտցրեց էս խանութը, մամա ջան, բերել եմ փրցրել խանութը, քեզ ինչ ես ասել։ Մի փող չկա, դու չես հասկանում։ Այդ ավտոն կոյրաղեքովս չեմ առել։ Ֆրանսիան պետք է իմանա, որ մենք վարկեր ունենք։ Քանի որ մաման սև կոֆե է մենակ խմում, ստեղ դե չկար սև կոֆե, Հորս։ պրոստը էսպրեսո ենք վերցրել, բայց ոնց ասես է դուրը չեկավ։ Ես լատե եմ խմում, կներեք, ես լատե եմ խմում, սենց դեսերտ ենք վերցրել, փորձենք, չոր կոկոսով եւ այլն։ Մամ կներես, բայց դե չունեն սև կոֆե ստեղ ոչ ոչ մեկ։ Ոչ, մյուս անգամ ես իմ հետ կբերեմ իմ հայկական կոֆեն։ Այն խոսքով, հեսա հեսա խմենք ու գնանք Լուվր։ Մաման կանգնած ենք ու ջոգում ենք, որ մարդիկ սենց մեզ ուշադիր են նայում, որ պատկերացնենք, սենց փողոցի վրա ենք։ Մտածում ենք, կարող է սենց ինչ-որ Վան եվր, վան եվր, վան եվր։ Վան եվր, վատը, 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 վան եվր։ Վատը, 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 վատը։ Կրեատիվ են երեխեքը, սենց ուզում ա բռնի Լուվրը։ Հետաքրքիր կրեատիվ բան է։ Գնաց նավը։ Գնաց։ Էդի լոկալ ոնց է իմ հարութի մոտ։ Լավ, դե, լտրանք ինչ եք խոսանք։ Ապշած ես։ Չէ, ապշելու բան չկա էլի։ Բոլորը կենտրոնում են Մոնալիզայի վրա, բայց նաև կան շատ-շատ այլ պատկերներ, այլ ստեղծագործություններ, որոնք էլ ավելի էլի սենց կարիք ունեն առաջնային պլան բերվելու, բայց ընդհակառակը հետ են դրած։ Չգիտեմ, ընդհանուր սենց ծանոթանանք, ինքը այնքան մեծ է, որ դու մի օրում դաժե չես հասցնի էլի տենաս բոլորը, բայց ընդհանուր լավ է։ Երեխեք ջան, ծանր են։ Չէ։ Երեխեք, ես հայտը որ հելնենք, ծանր քիչնենք։ Ան աղջիկ։ Ան աղջիկ։ Ոչ մեկ, էս աղջիկը մեր հետ։ Այսօր հարվել է, էս աղջիկը իմ հետևից։ Կողքից դու լինես։ It's super psycho. It's a Ճոգիկ ֆրանսերեն է։ Այսինքն դու մտածում ես այն տեսքը ունես, հիմա այսպես, որ դու կարող ես քեզ լավ Սեղանին նայելով արդեն կհասկանաք, որ մենք ստեղ լափոցի ենք կազմում։ Առել ենք կուկուրուզ, Գուգոն է առել, այս սոկից։ Ես վերցրել եմ սեմիչկա, Հարութը վերցրել է Red Bull, Նանոս էլ ինչ ա ուզում։ Այսօրվա օրը վերջ։ Արեք փակեք։ Ես ու մաման գովազդում էինք նկարելու, ոնց որ սեղանը սենց վիճակի ենք հասցրել։ Հուսով եմ չենք քրφի։ Ես քանի որ հավաք է բերել ես, ուտելու ես։ Մամ, բան էինք նկարում պրոստը։ Ինչ ես նկարում։ Նկարի, որ ինչքան ես բերել, թեստը, բայց հեսա մի ոչ մեկը չես ուտելու։ Չտեսի մաման։ Դե եթե սեփական մերս ինձ սենց վերաբերվել է։ Գայն ու Հարը важնի մարդիկ են ստեղ։ Ինչ ա եղել։ Մեկ էլ այն երգն եմ միանում։ Давай, գնացի նկարում ենք։ Դ դ դ դ դ։ Գայ ջան, էսի չես ուտում, մնաց ձեռս։ Գո։ Ես ձեզ մի հատ հարց եմ ուզում տամ։ Ուր են խմբի մարդիկ։ Ուր են։ Ոյ։ Էս չուլը որ Անդադ մեզ ուզում ես վատ երանգով ներկայացնես։ Մամ, հարմար ա տենց կոշիկներով։ Փոխել կինո գնող է, տուրիստը կրունկով չի գալի ման։ Երեխեք, կարող է դուք իշ տարօրինակ, բայց էլի նորմալ չի, չէ՞։ Որ կայլասկովը տենց վազում է երեխեքի։ Շատ քած չունի երեխեքի վրա։ Гулять. По Версальскому парку. Իրոք զովքի տոպրակով է։ В 11:10. Որտեղից իրան էս տոպրակը։ Мы с вами возле входа Б встречаемся. 10:15. В 11:10. 11:10 լինում է։ Էսի այն սև ու սպիտակը ոնց որ քո տրիկոյից է լի Գուգո։ Կենանը խո տրիկոյից խնդրում։ Հա, չէ լուրջ եմ ասում, հագցրել եմ։ Ինձ։ Հա։ Աղջո դու գիշ Հա, բա չես։ որ չմրսեիր, հագցրել եմ։ Ախպերներով քեֆ ենք անում, կենաց ենք խմում, գնալու ենք մինչև լուսաբաց։ Եթե ինչ մաման, Վերջ անգամ նկարի, էլ Հայաստան չեմ գալու։ եթե ինչ մաման կորել էր, անկեղծ կորել էր։ Այսքան մարդու մեջից ոնց կարելի էր գտնել քեզ։ Չգիտեմ։ Կարող է դու ինձ անհետաքրքիր համարես, բայց ես չեմ ուզում ելնեմ ընդ։ Ինչ է լավն ա։ Օգոյա եղևը։ Հելի կանգնի ստեղ նոր։ Մամ, մամ, մամ։ Կընկնես աղջի, էս կողմ ար։ Ես էլ հելնում եմ։ Էն մեծը հուսով եմ մեր համար ենք վեկալը։ Հա, մեծը մերն է, փոքրն էլ ընկերուհիներս են առել։ Ուտում ենք բագետ, հենց կենտրոնում շատ-շատ համով է բագետները իրանց, անպայման կփորձեք։ Հուսամ ոչ մեկեն մեղուն։ Հետաքրքիր է, որ Փարիզում ոնց որ հենց այս կենտրոնում սենց վաճառում են իրանք, դնում են ծախում են, բայց հատուկ հարմարանքով են վաճառում, որ հեշտ լինի փակել իրանք, որտեղ հենց ոստիկաններ են տենում, այս ապօրինի է, էլի սենց արագ հավաքում են, նոր անցնում էին ոստիկանները, սենց արագ հավաքեց ինքը, հիմա նորից հետ է շարում։ Սենց ապօրինի վաճառում են ու բոլորը, էլի, հեն այնտեղ էլ կա։ Թե բերեն Հայաստան, չի ծախվի։ Մեղքին են, այսքան հագնում են, նորից հետո Մամ, դու էս կինը չեք անջատվում։ Ոչ ոնց մաքրեմ։ Գծրտել են Գայուշի գլխին։ Բայց սպասի ցույց տամ, հեսա մի փուճուրի կա ևս։ Զզվում եմ, ճիշտ, ես չեմ, ժողովուրդ, զզվում եմ, չեմ։ Կաղի չեք մաքրում, կասես։ Ինչքան տկացել եք։ Էս երեխու գլխին ծրտել են։ Ծրտում ա ծիտը, բախտավորության նշան է։ Էդի մեծերն են ասում։ Մամ, Գայուշին տեսել ես, ոնց կարնա բախտավորել լինի։ Ապուշ։ Դե նո մե բանե բանի մնի գանե։ Նո մե բանե մնի։ Բայց մեկը տուր էր հասնում։ Պատմես ոնց ես ընկել, քիթը ջարդել։ Փոքր սառուց էր, խաղում էինք, Մերասանի Աշոտը ոտք տվեց, ձուն էր, չէ, չգիտենք որ տակը քար է, Հա։ այդ քարին։ Նա եկա, նա առաջ հաճախորդեց եկա։ Եկել ենք կրեպ ու վաֆլի վերցնենք ուտենք, այսենց շատ ախորժալի Hi, please, crepe with Այս սենց ախորժալի երևում է, շատ շատ ոտերևած։ strawberry. Yes. Դե խոսքով վերցնենք ուտենք։ Two crepes with strawberry, please. Սուսեք։ Համար համով չի, բայց համար համով է։ Համով չի։ Starbucks-ում էսի չխմեք, համով չի։ Ասա որ էշությունը անցնենք առաջ։ Շատ համով է։ Ինչ եք հասկանում։ Շանզելիզեում ենք, այստեղ հիմնականում շոփինգի համար են մարդիկ գալիս, սենց ուղղությամբ բոլորը բրենդային խանութներ են։ Մենք հա մի բան առանք, բայց շատ բան չեմ էլ պատրաստվում առնել, որտեղ ես ազարտիկ եմ իմ խասիաթով, եթե հանկարծ ունի մեջ ընկա, սաղ կառնեմ։ Ափսոս չի, ես կինը սոված։ Դե շուտ արեք, ժաննակ մարդիկ, հանեք քրջոտ շորերը։ Այս աշխարհում նա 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 այրադամ սախ սուտա Սախ սուտա։ կերեք խմեք այս աշխարհում սախ սուտա Սախ սուտա։ սախ սուտա Սախ սուտա։ Եթե դու մի հատ էլ անցար այստեղ, ով ապեր։ Ժողովուրդ ջան, հանգուցյալին դրեցինք փոսը, գնում ենք հաց ուտելու։ Անգեմսն ենք նայում։ Այստեղ իրանք հայտնի շոկոլադի խանութ ունեն, Lindt անունը։ Սենց անեմ, որ հիշեք, եթե գալու եք Ֆրանսիա, շատ-շատ համով է այս պիստակովը, էլի ենք վերցրել ու մեկ էլ հետները սենց կոնֆետներ ենք վերցրել շոկոլադից, որ տանենք ու փորձարկենք։ Ընդհանրապես այստեղ դե կերանք համով էր։ Մի խոսքով, եթե պետք է հիշեք, գնացինք։ Հələ ինչ սիրուն է նստե։ Disneyland է գնում։ Աստված, էս ինչ լայֆ է։ Bientôt, ce sera moi, la plus belle du royaume. Չեմ հավատում։ Շորտ հոտ-դոգ ենք վերցրել, երկու հատ, երկու հատ է free, տվել եմ 20,000 դրամ փող։ Էս իրանց ամենաարագ կարուսելն է, հիմա ես չեմ կարող նկարեմ, որտեղ հեռախոս չի կարելի, բայց շատ արագ է։ Ոյ ժողովուրդ, շատ մամ։ Մամ, արի։ Տարիքով կին ա, մի քիչ ինքը։ Ում էինք մի կտոր հանձնվել, գանք, գանք էս դրախտը։ Իսկ այս հեքիաթի վերջում երկնքից ընկնում են չորս խնձորներ, մեկը Գայանեի գլխին, մեկը Հարութի գլխին, մեկը Հյուգոյի գլխին, մեկն էլ Հյուգոյի գլխին։